Ընդհանուր առմամբ նախատեսվում է սահմանել, որ համայնքի վարչական տարածքում արտաքին գովազդ տեղադրելու թույլտվության համար, այդ թվում բնակավայրերի սահմանների միջով անցնող տարածքի հատվածների միջպետական և հանրապետական նշանակության ավտոմոբիլային ճանապարհների օտարման շերտերում և պաշտպանական գոտիներում տեղադրվող գովազդների թույլտվությունների համար ներկայիս ճանապարհային հարկի փոխարեն յուրաքանչյուր ամիս 1 քառակուսի մետրի համար վճարվում է տեղական տուրք ավականու սահմանված կարգին և պայմաններին համապատասխան։ Պարզ ասենք, սա նշանակում է համայնքների ֆինանսական եկամուտների ավելացում։ Այո, այս պայդրությամբ այն միջպետական, հանրապետական և մարզային նշանակության ճանապարհները, որոնց վրա գովազդ է տեղադրվում և որոնք անցնում են բնակավայրերով համայնքների, մենք ենք տարածքային կառավարման և ենթակառուցվածքների նախարարությունը թույլտվություն տալի։ Եվ ապակենտրոնացման քաղաքականությունից ելնելով, մենք այդ հատվածները, որոնք անցնում են բնակավայրերի միջով, դրանց վրա գովազդային վահանակ տեղադրելու թույլտվության լիազորությունը այս օրենքների նախագծով տալիս ենք համայնքներին։ Համայնքներում, օրինակ գյուղական համայնքներում այդպիսի կարողություններ կան, որպեսզի մարդիկ այդ նախ առաջին այդ օրենքներից տեղեկանան և երկրորդը հետևեն, որպեսզի պահպանվի ուրեմն պահանջները, և երրորդը, ով է, եթե չի պահպանվում, ով է այդ դեպքում պահպանելու օրենքի պահանջները, ասենք այն համայնքներում, որտեղ որ արտաքին գովազդի կանոնները չեն պահպանվի, օրենքով սահմանված։ Շնորհակալություն։ Վերահսկողությունը ըստ օրենքների, ըստ օրենքի նախագծի տրված է քաղաքաշինության հակարդային անվտանգության տեսչական մարմնին, առաջարկվում է այդ մասով։